Geanu, es vont să ajute să Kelton a zis. Geanu, lătare ta, ahci căsură. Ahci că tu n-a banat va ta her. Ha. Inci. A tere în gânum. Ur. Gânăm, că asta încă tu chimana, zgafnică. E ce țărat am tăinț cilini, asta ur în gânum, vor bana bața să nu hacnăve. Care va romantic între chiesi, ți le averim. Ia, o, bălă mi-a te-am găstați. Romantica e vahtă în națele. Ha, băs, երկուսով են գնում։ Ինչի տանը քանի մարդ կա։ 4։ Դե ուրեմն 4-ով էլ գնում ենք։ Հա՞։ Հա, բայց ու՞ր է գնում։ Լսի, հասկացա։ Կարո՞ղ է Բալայաններից տուն են գնում։ Աղջիկ, կարո՞ղ ես ցուրտը խփել այդ Բալայանների հողի ուրա։ Ուրեմն մենք որ տնից դուս են գալի, ել գնալու տեղ չունենք, պետք է անպայման Բալայաններից տուն գնանք։ Չես ասում ի՞նչ ասա։ Պա, գնում եմ պատրաստվել։ Դե դավա, արա։ Ի՞։ 10 րոպե տեր, ավել չտեվի, նույն բանն էլ աղջիկ հատ փոխանցի։ Վատ։ Աղջիկ, մի քիչ արագ ասում եմ շարժվի։ Վազի ջանուն։ Հա, վազի։ 10 րոպե ժամանակ եմ տալիս, արագացնու մի քիչ։ Դավայ, դավայ։ Բալայանները դեռ կիմանակ Բեկնազարյանների հետ վատ վարվելն ինչի է բերում, ինչ զոհեր է տալիս։ Յա։ Այդ լավ ժամանակին եկան, գիտեիր, չէ՞ որ զանգելու էի, նախշ էի, մի հատ մորը ցեղսան խանեի, շարեի քուչեն, որ հայտնվեիր տանը։ Պապ, բայց դրսում մութ չէր։ Չնայած եթե մութը լիներ, քեզ այսքան ժամանակ չի հետաքրքրել, թե ես երբ եմ տուն գալի։ Այսօր ինչի ես դեմ ուննում։ Լավ, բալես, հիմա տես ինչ ես անում, բարձանում ես վերև, մի հատ չոփ ես անում, ազի ջան, մազերը սանրում ես ու թռում իշտում ես կողքից, որտեղ տեղ են գնում։ Ուր, պա։ Մորը 10 րոպե ժամանակ եմ տվել, քրոջ տել, մնացել է 7 րոպե, դու էլ օգտվի այդ 7 րոպեից, դավայ, դավայ, արագ, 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 դավայ։